Ողջույն։ Ողջույն։ Այ, ամսաթիվը գաղափար չունեմ, Անահիտ, ասա։ Նոյեմբերի 2-ը։ Նոյեմբեր, ես ինքան պետք է ասեմ, որ շփոթվեմ հոկտեմբեր ասեմ։ Առանցել հոկտեմբերի տեղը օգոստոսի ասեմ։ Սեպտեմբերը բաց թողած։ Նոյեմբերի 2-ն է։ Նասեմ փողոցն է։ Երեքը համարա, 3-ին 10 պակաս։ Այո։ Եվ ցրտելա։ Դե ասեք, ինչքան է մեր լուսամուտից։ Աստեղ գերում է, բայց պետք է փոխեմ, բան 59 աստեղ Ֆարինգեյթով։ Լավ որ կանգնենք, կնայեմ, աղյուսակ ունեմ։ Իմ մոտ 17, մեր տանը 17 ու 8 էր։ Ահա։ Այո։ Ուրեմն 18 աստիճան է, հայր ջան։ Քանի չեն կսկսե հաղորդումը, բայց ուշացրեցի արդեն սկսել ենք։ Շատ շնորհակալություն գրվածներին, շատ շնորհակալություն նոր գրվողներին, շատ շնորհակալություն նրանք, ովքեր որոշել են հաստատ գրվեն։ Իհարկե շնորհակալություն կոմենտ գրողներին, լայք դնողներին։ Երեք ամբողջ օրը կայֆ ենք բռնում։ Հա։ Ես Սևանի Դիլիջանի շուրջը լավ գրել էր ժողովուրդը մեր։ Այո, լտերևները ոնց ընթափում ստեղ։ Ինչու՞ ես տարի թե շուտ սաղթափվեց, թե մենք ուշացրեցինք, այն շքեր գեղեցկությունը շատ քիչ տեսանք։ Հա։ Այո։ Հիմա գնում ենք բանկ, էլի դարել ենք բանկեր։ Քարտերը փոխվել է, այսինքն ժամկետը էլի անցել է, այդ որ ոչ մի գործ էլ չես ունենում, այդ ժամկետների համար պետք է գնաս։ Դե ասա 2 տարվա տեղը մի 5 տարով, 6 տարով գրեք, էլի ինչ։ Դե բանա էլի, դենք ոնց են կոչվում, պենսիոներ ոնց են հայերեն։ Թոշակառ։ Թոշակառները դե մահանում են իրար, դե ես դրա համար կար չեն անում, որ տենան։ Բայց իմաստը ինչ է։ Շախարտերի 5 տարով։ Մանկական այստեղ հլը փոխի։ Մենակ մերը աստեղ լավը։ Բայց բայց կան գնացեր։ Մեր տեղը մեքենայա։ Այստեղ կան։ Կտնենք մի քիչ մի բան անում, այդ այսօր ստերևները արդեն մշրվել են, մաղվել են, ընդեղ արդեն դեղին ներկա դարել ասվալտի մեջ։ Կարողա դեղին ներկը տենց են սարքում, խավար չենք աշնանային տերևներից։ Բայց ամենագեղեցիկը իհարկե այս բարդինելն են, չէ՞, աշնանը։ Շատ բարձր են, ուսից արևին ավելի մոտիկ են երկնքին։ Հանայի ջան, դու 4-րդ հարկում ես ապրում, էլի բարդիներին ես նախանձում։ Դե ներքևից ցած որ վերևս նայեմ, լրիվ ուրիշ էֆեկտ է։ Ես էլ որ գործի եմ գնում, քեզ տեսնում եմ, ասում ինձ թվում է դու ոնց բարձր։ Լավ էլ։ Վե քարի շենքի մեջ։ Բայց գիտես ինչ է հիմա մտածում։ Ինչ հավես էր երևի հին նկարիչներին։ Իրանք էին ներկերը սարքում, էլ չեմ ասում են նախնադարը նկարիչները։ Պատկերացնում ես, ասենք գույնավոր քար էր գտնում, ծեծում էր, մանրացնում էր, բաներ անում, հետո երևի ջրի հետ բացում էր կամ մամանտի յուղի հետ։ Բայց բլոճները, բլոճ չէ, շուկի ոնց է, բլոճ չի։ Որթան կարմիրի հետ էս։ Բլոճ։ Ո՞նց է։ Հին խոսք ասեցիր, Անա, այդ։ Վերջի անգամ 7 տարեկան վաղտ եմ օգտագործել երևի բլոճը։ Հետաքրքիր խոսք է, արի քանի ներնա։ Գոլովու նի մարոչիցա։ Տեսար, Սաշան ինչ լավ բացատրեց, ինչի Սևանը քեզ չպատասխանեց։ Օյակապ, Սաշան։ Բայց չենք հասցրել հլա պատասխանել, ձեզ անպայման քեզ կպատասխանեմ։ Է, ինչ պետք է պատասխանես այդ։ Ես սմայլիկներով։ Ահա։ Չէ, շատ չենք պատասխանում, որովհետև
Սարսափելի շատ ժամանակ է խնում ու չի ստացվում էլի, որ հասցնենք, բայց կարդում ենք անպայման։ Շատ կարդացած դուրս ենք հետնից։ Լազատակի նաչի տնի։ Կարաս։ Ազգային սնունդի ցանց։ Կազը բանա։ Վերնագիրը։ Չէ, ես կարասը միշտ ենց էր կոչվում։ Ազգային է։ Հա, ազգային։ Հայկական։ Չէ, ազգային։ Ժամը 5-ը դարավ, մենք հլը բանկերում ենք։ Ուրեմն հիվանդանոց բանտ ու բանկ, մարդ չընգնի։ Ես արդեն երևի 7-րդ անգամա դուրս եմ գալի ծխելու։ Անայտ ընդը հերթերում տարապում ա։ Պրսնենք մի հատ իջնենք կենտրոն։ Cik. Շուզն էր, հայկական էր, չէ։ Ես հելը բանկամատի հերտն է։ Սաղս դարանք բանկիր։ Հտնեմ տենամ մի բան փոխվեց Անայիտի մոտ։ Վերջացրեցինք, ճիշտ է հավատը չի գալի, բայց փաստ է։ Ուղիղ 2 ժամ տևեց, Արմեն։ Չէ, լուրջ։ 2:30-ից 4:30-ից, այո։ 4:30-ից չի իմանա։ Բա։
Ավելի շատ? 5-5, այլ, 5-5 սանա պակաս. Երկու ժամ։ Շատ կներես, բայց ես պետք ասեմ։ Պետք է, ինչու՞ մասնագետներն է ստացնել այդ բանկերում, ոչ թե այսինչ դիլիտանտներ, որոնք անուղում իրարից չեն տարբերում, հետո էլ չկարա ուղի, ուղեր մի ժամ իրա ուղումներս ժամանակ խլեցին, այսինչ ոչ կարելի է։ Հետքան, որ ասում ես, պտի ասես, որ դու թազա քարտ բացեցիր, են քարտից փողը փոխանցեցին ես քարտ։ Դե չէ, շատ 10-15 ռուբլի տվեց։ Մեր թոշակի քարտն էր 10 ռուբլի տվեց։ Դե դու քեզ ժամ բոլորը տվեց։ Գործարքներն էր։ Լավ, այդ ավարտեցինք այդ հարցը։ Հիմա մենք կգնանք Մասիվ, էլ կետրոն չենք գնա, որտեղ մենակ իջնել բարթանալը համարյա մի ժամ է տևում։ Իսկ մեր մոտ էսօր հյուրերի տանելի։ Մեր մոտ էսօր հյուրերի օր է։ Դավիթին ու Սուրենին որտեղ են հրավիրել, Արմենիա։ Այո։ Աղուհաց աղոթում են։ Հա։ Ես միջայլոց կարդացի կոմենտները, այնտեղ մերոնցից Կարապետյան, այդ թվերը չեմ հիշում կողքի, գրել էր, որ ինքը նայում ա մեզ, եւ այլ եւ այլ։ Այսինքն հետևողներ կան ընդհանուր, էլի մեր ու Դավիթի։ Դե կարակ նայեք, Դավիթն ու Սուրենը իրանք են այս անգամ ճաշ սարքում, ընդեղ մեկը սթեյքա սարքում։ Սիրած միսը, Սուրենը իրա սիրած հայերեն, չգիտեմ այդ խոսքը, կրիվետ կեք։ Դե այդ մի ժամ այդ խոսքը քննարկում էին, որտեղից իմանաս։ Այդ հաղորդումը որ նայեք կհասկանաք, աղու հացա կոչվում, Արմենիա TV։ Գնանք մեքենան վեկալենք, հա՞։ Վերցնենք, այո։ Վերցնենք։ Իմիջալից այսօր շիրակացի մասին էի լսում, ինչ ֆանտաստիկ մարդ է եղել։ Լրիվ Լեոնարդո դա Վինչի։ Հայերը, հայկական։ Էն էլ ենքան անհանգիստ ժամանակներ է ապրել, այդ Անիում պատերազմներ, պարսիկներ, թուրքեր, բայց մեկը լավ նստեցինք։ Հեսա մտնենք Գայի պողոտա, Նանսենից։ Էն շարունակությունը Նանսենի, ոնց էր կոչվում, անայք դե ասա։ Չմիշում։ Թոթովենց, որտեղ էր ապրել, հիշում ես։ Ով։ Թոթովենցը։ Չէ։ Աբովյանի վրա են, Փարիզյանի դիմացի մայթ են, շենքը որ կա, կոնստրուկտիվիզմի։ Այդտեղ ցուցանակն էլ կա։ Դուրիվի առանց ինձ ես նկարել այդ ցուցանակը, որտեղ ես չեմ հիշում։ Ցուցանակը ճիշտ է, ես մի օր ժղայնացա ահագին մանրամասն ցուցանակ, որտեղ ընդ է շատ-շատ են ցուցանակները, բայց մի օր մանրամասն ցույց տվեցի։ Հա, մի անգամ իրար հետ ենք կանգնել, հլա Վարդանյան Լևոնի կնոջ հետ, ինքը մոտեցավ, հիշում ես։ Հա, մոտեցավ։ Բայց դա ինձ մանրամասը չէր ցույց տվել այդ օրը։ Դա քիրոջ է, մեր ժամանակը միշտ չի էիք։ Այդ երևի բոլորի մոտ ատենց, չէ։ Ժամանակը չի հերիքում։ Մերոցից շատերը գրում էին, մի քիչ Մասիվը նկարեք, մի քիչ Մասիվը շատ-շատ ենք նկարել, բայց հիմա այ հեսա, այսօր նկարում ենք, սա կլնի playlist-ում, նոր նորք։ Ես առանձնացրել եմ նոր նորքը։ Ամենասկզբից իրար հետ էր, նոր նորք, ավանարի, ինչ ասեմ, ինչ։ Հա, հիմա առանձնացրել ես, հա։ Հիմա նոր նորքը, քանի որ շատ է, առանձնացրել եմ։ Ձախից 4-րդ Մասիվն է, աջից
Երրորդ մասիվը։ Հա։ Մենք 7-8-9 եղել ենք, հա։ Հա, երկու եղել ենք։ Մի անգամ կարծեմ ինչ-որ մտանք, բայց որ մասիվն էլ չեմ հիշում։ Կարծեմ ես այդ COVID-ի տեստ էի ընդդեմ հանձնում, չէ՞։ Հա, այդ 5-րդն էր։ Եկեղեցու ճանապարհին։ Ես էլ 5-րդ զանգվածնա։ Հե, ասենց վարդ լույսը ցույց տալի չունեմ, հասկանում դուք։ Ինձ գրած էր 5։ Այսպես թեքվենք, ես փողոցը չեմ հիշում։ Ու այնտեղ փողոց կար, կարող է հիշես փողոցի անունը, Գալշոյան էր։ Չես հիշում։ Համեստ լռում է։ Հիմա աչից էսա գրածը Գալշոյան, ճիշտ է։ Հիմա որ թեքվեն, Գալշոյանը կլնի փողոցը։ Էսա մի հատ ստեղ է գրած Սուլակի վրա։ Այդ այրոպորտին այդպես գրեին, մի հատ գրած չկա է ոչ մի տեղ։ Գալշոյանը գնանք։ Հա, ինչ մտածեցիք, քանի որ այստեղ ֆաբրիկա էր, բան ինչ-որ պայուսակների եւ կաշվե, հա, ֆաբրիկա էր ժամանակ։ Դու ուր ես գիտես։ Դե գրել էին մերոնք, շատ եմ հիշում, որտեղից։ Հա, մերոնց գրածից։ Հա, իհարկե։ Բայց քեզ նեղան, կարող եք ես կաշվի բանը սպասիլ։ Ստեղ մենք եղել ենք մի անձրևոտ օր էր, ինչ-որ չգիտեմ ինչ եկան տես կողմերը։ Ստեղ բան էր, մրգի խանութ կար, մտանք, նկարեցինք գներով, բանով։ Ապտեկա եկանք, բայց ինչի հենց այս մասիվը եկանք, չհասկացա։ Ասում եմ, որ Անանյա Շիրակացի եմ առավոտը նայել, չէ՞։ Այո։ Հիմա էլ ձեզ ասեցի, որ նայել եմ, տեղին կլնի, գնանք Անանյա Շիրակացի վարժարանա կոչվում, դա գնանք կպարզենք։ Մարգարիտան գիտենք, չգիտենք։ Բայց իրան սածր դասարանները աչի վրա էր, այնտեղ բակերում։ Հա, մինչև 4-րդ դասարան։ 5-րդ զանգվածում էր։ Իրանց դասխեքը ինչ լավ կին էր, ջահել երիտասարդ։ Այս փողոցը չգիտենք, չէ՞, հետ հարցրել ես կանց։ Այս փողոցի անունը գիտեք։ Չէ, չգիտեին ինչ փողոցը։ Ստեղ մի վատ կրազի պարկ կար, ոնց որտե անցանք, հետո ստեղ մի հատ հետաքրքիր հիմնարկ կար, նկարել էինք, չէ՞, ոնց որ անունից։ Հա, ու մերոնցից մեկը շատ մանրամասը կարծեմ այստեղ նշեց ինչ-որ բաներ, մենք նույնիսկ զարմացած էինք, որ այդքան բան կար էստեղ ու մենք չգիտեինք, բայց ինչ ա, ինչ չի, չեմ հիշում ոչ մի բան արդեն։ Դենում ես քիչ են գրում մասիվով։ Հա, դե ես մասերը քիչ են գրում։ Զբոսնում։ Երևի մի անգամ ենք մտել էստեղ։ Սա որ մասիվն է հիմա, ոնց ես կարծում։ Անանյա Շիրակացին կարծում 8-ն է։ Հա։ Այդտես ես ինչ է։ Դյալ։ Հա՞։ Չէ։ Բա ինչ է, իդյալ էր գրած։ Այա առաջի տարը։ Չէ, արմեսա, այդպես կա բան է դրած, սանտեխնիկա էր, դրներ էր։ Դու բանի նման ես է, որ ասում է, Վիվալդի նշանակում է կոշիկ, իդյալ նշանակում է սանտեխնիկա։ Բայց լուսամուտներ են, Անայցյան, սանտեխնիկա չէր։ Ես ասեցի դռներ, վերջում շատ կամանց։ Այս է, չէ՞։ Այս է, չէ՞, Շիրակաց։ Ոնց ուր էր եկել, էլի դուր եկա, բուկետով, առաջի դասարան։ Մի րոպե, առաջի դասարանը ստեղ եկան, հետո նոր գնացին։ Հա, այստեղ էր հանդիպումը, էլի առաջ այդ զանգը։ Համ վերջի, համ առաջի։ Ես ինչքան մեքենա կան այդ Անանյա Շիրակացիում։ Ես ոմ էլ ստեղ կանգնել, լվացքի մեքենան չէ, աղբի։
Աղբի մեքենան է կան։ Լավ է, լվացքի։ Լրիվ նեղա։ Այստեղ չի կարելի կանգնել, ինչի՞ որ։ Ես ասեմ կանգնենք էլ։ Էլ հիմա հարցնենք կարելի՞ է, չի կարելի։ Ու այս նոր թաղամաս է ինչ-որ, չէ՞, ես տները, ես չէի տեսել սա։ Են մասերում իհարկե ոչ մի նոր բան չկա։ Հա, ես էլ եմ նայում, շենքերը են հին շենքերից է։ Հա, նա ինձ թվում է վախտին նույնիսկ այնտեղ ինչ-որ գյուղ է եղել, կարող է։ Իսկ ես հա, այստեղ ինչ-որ թաղամաս է, ոնց որ թե սկսվում։ Լավ, հլը շիրակացին մի քիչ ծանոթանանք, վերհիշենք։ Հետո որ բարձր դասաներ, ես այստեղ շատ եմ եկել։ Հա, այստեղ նույնիսկ մի վախտ իրանք ուզում էին հատակները անեին, եկա տնորեն հետ խոսացի, ասեցին գումար ենք։ Շատ լավն էր իրանց այդ տարական, մահացավ է։ Եվ տղան սպանեց։ Լավ անեց, ես ինչ ուժեսները սպատում, ինչ-որ հոգեկան պրոբլեմներ ուներ, լավ չի։ Բայց ես կարողա չթողեմ, հա՞ ես։ Ինձ են սող կանգնել։ Բայց ես շիրակացին, հա՞։ Չգիտեմ։ Արի հայցին է։ Հա, ես կողմն ա շիրակացին, հա՞։ Չի, այստեղ հիշում եմ ես ես բակը։ Ինա երեխեք են կանգնած։ Չէ, նա ինչ-որ բանը, տաքսո պարկ չէ էլի, ոչ բանի պարկը։ Մարշրուտ կեքի, հա՞։ Հա, սաղ մարշրուտ կեք են գնում։ Մարշրուտ կա, Երևան քաղաքում է։ Բա երկե կա։ Որի գնամ ձեզ, ի՞նչ օգտակար։ Բարև ձեզ։ Անանյա շիրակացին ո՞րն է։ Ոչ մի բան, մեր աղջիկը Թորնիկը մի վաղ սովորել էր, ասցինք տնանք ոնց է, տեսքը փոխվել է, ինչ արել է։ Դե բայց այստեղ այդպես չի կարելի է մտնել։ Հա։ Բակն էլ չի կարելի։ Բակը։ Հենց հենց այստեղ գնալը, այստեղ հիմա մեքենաներ են գալի, ձեզ կխանգարեն, արդեն մտնում են, որ երթուղին բոլոր տեղերը հիմա մեքենայ է կանգնել, որ երեք ոչ մի մեքենա չի կարող։ Չէ, մենք ոտքով մի հատ պատտվենք դուրս գանք։ Անգելիներս չի դուլադրվում։ Չէ լուրջ։ Անկեղծ չեմ խափում կամ չեի ուզենա ձեզ մերժեիք։ Մերժեի, պարզապես անգամ ծնողներ ինձ մինչև կնոյնությունը իրանք հաստատում։ Բակ։ Հա, հենց դարպասում է։ Շատ ափսոս, մենք կուզենայինք մի հատ ներսից տանք։ Եթե նախկին մանկավարժներից ճանաչում եք, որոնք աշխատում են, կարող եք իրենց հետ կապնվել։ Ինձ մաթեմատիկայի դասատու ազգանում ո՞նց է։ Չէ, չեմ հիշում։ Դե լավ, գնանք։ Աննանյա շիրակացի շատ խիստ է։ Հասկացա։ Լավ, գնացինք։ Իսկ ես չեմ ասում։ Իսկ մեքենաները տուն են տանում երեխաներին։ Հա։ Իրանք հիմա մարշուտ կաները, սա բոլորը երեխաներին տանում են իրենց տաներով։ Այսինքն լավ կյանք է երեխաների մոտ։ Հա, դիտում էլ չէ։ Եղավ։ Ձեզ բերում են մանկապարտեզի։ Ձեզ լավ օր, գնացինք։ Շնորհակալ եմ, կներեք, որ չկարողացա ձեզ համար։ Ինչ անենք։ Այս ամեն օրենքը օրենքա։ Ստեշուն ձեզ։ Լավ, մեկ էլ տեսար, մի օր զանգեցինք, պայմանավորվեցինք, ով գիտի, մի հատ ստեղ տղաներից իմանամ մեզ։ Շատ բարի համբյուր կին է։ Այնքան բարի համբյուր, որ նույնիսկ չկարացա ջղային անամուր չտեղեցինք։ Հա, գրկելու։ Սիրով ասմա, որ մին դասատույի անունը հիշեք, պայմանավորվեք, խնդրեմ։ Լավ, մի հատ տղաներին հարցնեմ։ Տղաները ասեցին այն կողմը։ Վարորդներն են, դիտես։ Հա, վարորդները երեխեքի։ Այդքան մեքենաներ այդ երեխեքին էին էլի տանում։ Հա, լավ է էլի։ Բայց մենք մոռացել ենք, ռիտին էլ էին չէ բերում։ Դե բերում էին, բայց այն ժամանակ բակը լրիվ ազատ էր, հանգիստ մտնում դուրս էին գալի։ Ասացին սենց գնացեք, այնտեղ շատ լավ եկեղեցի կա, կաթողիկ է։ Հին, գնանք կաթողիկ է նայենք։ Այս նոր թաղամասը չնայեց։ Չէ, այդտեղ բան չկա, ասացին։ Ահա, գնացինք։
Այս մասը հարցրեցինք այնտեղ նոր թաղամաս չէ, ասեցին այդ ջրվեր գյուղը կընկնա, դա չեն գնա։ Այս ինչ փողոց է, մի լավ ես կարդամ։ 13-րդ փողոց։ Ընդհանրեն, հա։ Այո։ Ինչ հսկատուն են, բան են, ցանկապատ են շարել։ Տունը այդքան հսկա չի, բայց տարածքը մեծ է շատ։ Այդ ցանկապատին այնքան քարա գնում, երկու հատ տուն է կարելի սարքել։ Այս 25-րդ փողոցն էր։ Բայց հետաքրքիր է, ինչ ջրվեժի փողոց, թե ոնց։ Դե արդեն ապրողներից է պետք իմանալ։ Ես ինձ հասկացա։ Երբեք չեմ եղել։ Ես էլ ճիշտ ասում եմ։ Ճանապարհը ինձ հասկացա։ Մեզ սկսենք հարցնել, որ ավելորդ չգնանք։ Այո։ Ես դրայից հարցնենք։ Հայ, պետք կմնգավ, դու հարցրետ ողտ։ Բարև ձեզ։ Այդ կատողիկ է եկեղեցին որտեղ, հա։ Իսկ ես ինչ փողոց է։ Ես ջրվեժ ասա։ Սա ջրվեժն է։ Հա, ուղակի սնտուղը գրացեք են լիքրել եք։ Հա, շնակալություն։ Շնակալություն շատ։ Ես ջրվեժն է ամայդ։ Այո։ Պաստորը։ Մենում պաստորը ջրվեժ գյուղել կա։ Ես չգիտեի։ Ես ավանը գիտեի, որ գյուղ է եղել։ Ես չգիտեմ, կարող է գյուղ չի, կարող է ինչ-որ Երևանի թաղամաս։ Բայց հին նա ինչին տներ է։ Ոնց որ ասենք, Արեշ։ Ես էլ ջրվեշ, ես դիքը ասեց բարձացեք, ներծությունք։ Ես ինչ ես կարմիր, այչը։ Են նա եկեղեցին երևաց։ Շատ լավ էլ հասանք։ Բայց ինչ տեսարանա։ Այս տղաները ասին հին եկեղեցի է, բայց նոր տեսքն է, չէ՞։ Դե ի՞նչ կարող է վերանորոգել են։ Այո։ Մաքրել են քարը։ Հսա դրանք ստեղ որտեղ ընդունված կանգնել։ Ափսոս էս տները փակում են, ընեն սիրուն տեսարան էլ մի պա։ Սա բաները սարու ձոր։ Այստեղ կարելի է։ Այս մարդը սիգնալ է տալի, որտեվ կաղամբա վաճառում, որ լսեն։ Բա ուր է գմբեթը, չի երևում ի մոտ։ Հա, մի քիչ երևաց։ Բարև ձեզ։ Հրաշատ բակը, բայց նայինք։ Հելը ամբողջը չենք տեսը կարողը, ու փոքր չի։ Տասնվեց, տասնյութ երորդ դար հաչկարը։ Բայց երաշտությունը հետաքրքիր է, մեզ ինչ կասեն։ Ինչ-որ լավ բույսեր է տնկած, բայց ինքը բակը դեռ ոնց որ ավարտված չի լինի, չէ՞։ Քարերը շարել են, բայց ինձ վայ դուրս է կանք։ Մի հատ այստեղից մուտք կա, հա, պաշտորեն։ Մի կողմից մտնում ես, մի կողմից դուրս ես գալիս։ Ինչ է հետաքրքիրը լինելու։ Ես հա կարող է տանիք է ինչ-որ մի կարույցի, չէ։ Դե բայց նստարաններ է, տես դրված։ Ես էլ տես ծառերն է։ Արի ես հեռախոսով նկարեմ, հա, երևի։ Հա, այս հին քարեր են մնացել։ Սիրելույթին այո, ինչ-որ
Սյուների քարերեն ինչու՞։ Հա, հան այդ կարողա հենց ստեղի է, ստեղ պետք է տեղադրեն ստերևիցին դրել են։ Հա, էլ ո՞նց տեղադրեն արում այսքան նեղ բանի վրա։ Ինչի վրա։ Բա ինքը նեղ է այս բառը մասը։ Հա, դա չէլ պետք է լինի։ Ինքը մի քիչ մեծ պետք է լինի, որ ջուր չտողի լցվի այդ պատի մեջ, էլի այստեղ ջուր չլցվի։ Ես եկեղեցականների երևի ինչ-որ տեղն է, ես էլ տեսարան է, եկեղեցու վրա։ Չէ? Ահհմ։ Արի գնանք իմանանք, որ դարի եկեղեցի այնի։ Հա, մի քիչ իմանանք պատմությունը, հետո ստույգ անունը իմանանք։ Այդին զանգ տվեցին, այս ինչ մեծ այս վարդը, երևի, Դավիթը արդեն զանգ է տալի։ Ինչ-որ արտակարգ մեծ վարդեր են։ Ահա, ուրեմն ասեց տեր հայրը, որ ստեղ 4-րդ դարում եկեղեցի է եղել։ Սուրբ կաթողիկ է։ Ու հիմա էլ է կոչվում Սուրբ կաթողիկ է։ Բայց մինչև 17-րդ դար ոչ մի տեղեկություններ չկան։ Այո։ Եկեղեցու մասին։ Ուղղակի խաչքարեր են մնացել, են հին։ Չէ, սա 16-17-րդ։ Չէ, սա այդ հինը չի։ Հին խաչքարեր են մնացել, հետո շինությունների քարեր, վանականների, տների քարեր, ի խոսքով տենց։ Պատմիչներից է հայտնի, որ եղել է Ջրվեժում եկեղեցի 4-րդ դարում։ Սա օրինակ կոնկրետ 16-17-րդ դարը։ Խաչքար, Մելիքսեթի։ Մի խոսքով տենց։ Հետո իսկ գմբեթը ավելի ուշակառուցվել չէ, որ թվին ասեց։ Գմբեթ չի ունեցել, 1995 թվականներից հետո է սկսել վերակառուցել։ Լրի վերջերս, հա, պաստորին։ 23-րդ դարում պաստորին։ Բարձր։ Արի մի վարկան ներս էլ մտնենք։ Մեծ էր եկեղեցյան ներսը։ Մեծ մոմ, ուզում էի շուտ, ես մեծ մոմ։
Արի քեզ վարդերը ցույց տամ։ Դե ես նկարեցի, բայց նոր նկատեցի օբյեկտիվս եղտոտվել էր, լավ չէր երևում։ Ես վարդը։ Վերջերս այրից բռնեցի, չէ, բռնուկ չուներ, բայց շատ գեղեցիկ է։ Լավ մեծ է, չէ։ Բա գույնը ինչ է, դակիր գույնը, ֆուքսիայի։ Էտո։ Բույսը։ Արմ, ես իմ կետից դուկարի։ Հա, քո կետերը միշտ ամենալ։ Ամենալ լավն են։ Չէ, մի քիչ կողքի գնա։ Լավ, լավ։ Դե նույն իշկերը սիկո։ Բայց աչքով եմ տենում, իսկ սա չի ցույց տալի։ Չէ, այ հիմա ցույց տվեց, այ հիմա ցույց տվեց։ Հա։ Այո։ Մամի նման է, էլ։ Հա, այս ճանապարհը ասեցին շոր բուլախա տանում։ Ասացինք այդ ինչ անուն է, ասես չգիտեմ, ես ինչ եկել եմ ստեղ, այդ անունն է եղը։ Գնացինք։ Մեքենա է, որ գնանք, կարող է այնտեղ մեկ ուրիշ մաս է, ելի բացի, շատ գեղեցիկ տեսարանը։ Ես տեսար աղաքին մարդը գնում գալիս են եկեղեցին, աշխատում է։ Այդ հարցրեցինք, ես գյուղա թե քաղաքի։ Ես հարցրեցի։ Հա, ասես գյուղա։ Այո։ Ջրվեժ գյուղ։ Դա քիրա չի, ամեն մի թաղամասը սենց ոնց որ առանձին իր կյանքով է ապրում։ Այստեղից էր։ Ներքև, ներքև, չէ, դու սխալ ես թեքվում, այսպես գնա ուղը։ Չէ, չէ, ստեղից չէր, ներքևից էր։ Ինչ է։ Տեսարան է, լի ապենք է։ Ես էլ ասում ինչ ես ման թե տասում ես չէր, ես չէր։ Բայց դե սինց լիարժեք բաց չկա էլի, այսը։ Եկեղեցին ընդեղ մնաց, մենք էլ ստեղ։ Այս հենց մեկ-մեկ տարածքներ է բացվում։ Այս հարթակը լավ կլներ, բայց… Հա, այդ էի ասում էլի։ Այստեղ ոնց որ մարդ չկա այս հարթակը։ Հա, ինչ-որ կառուցվող, թե վերա կառուցվող, ավելի շատ վերա, որտեվ տես ինչ-ին դիվաններ են ընդեղ դրված։ Կամ վաճառվող, հա։ Բայց այս մեկը կարանք մտնենք, այն ինչ է։ Այս մեկից ոչ ման չի լինի, այն մեկն է հետաքրքիր։ Այստեղից հետաքրքիր կլներ։ Սիտը թռավ։ Արևը գնում է արդեն, պես։ Ինքան արագ է իջնում։ Հեսա մի 10 րոպեից հետո քիչ իջած կլինի լրի։ Գնացինք։ Ամառը երևի էստեղից աղմկոտ չէ, երեխեքը վազվզում են։ Իսկ հիմա սենց ոչ մեկը չկա։ Լուր աշունը։ Հա։ Ու ասում են «նի դուշի» ռուսերեն։ Այս շիրակաց ինստեղից։ Ժամացուսների ես բաները ոնց են ասում բաշնյա։ Աշտարակ։ Աշտարակները ոնց որ բան է, չէ՞, հրապարակի աշտարակները։ Հա, հենց սպասում եմ նկարեմ, բայց սա հին շինություն է աչքիս, հա։ Հա, դե քանի տարի, համենայն դեպս 20-30 տարի հաստատ կա։ Ինձ թվում է սա սովետի վաղտվա շենք է, չէ՞, ոճը, այս աշտարակները, հետաքրքիր է, ինչ է եղել այստեղ սովետի ժամանակ։ Հետո դպրոցան սարքե կարծում եմ։ Հա, սովետական ժամանակվայա հաստատ, որտև ես հիմա հիշեցի, հատակը հին մարմար էր Ուզբեկիստանի,
մարմար էր, այդ մենակ սովետը կարար իրան տենց բան թուլկար։ Այո, դե կարծում եմ հույսով եմ, մերոնք կգրեն, սովետի վաղթ ինչ ա եղել այս շենքում։ Կափարիչը փակել, ջրվեժ համայնք, ես էլ զինանիշնա ջրվեժ համայնքի։ Ես էլ կաղամբ վաճառողը, որ սիգնալ էր տալի եկեղեցու մոտ։ Ունենց էլ լավ վաճառք էր ընդ է։ Հա, վաճառեցի։ Այս վերևը սախ կաղամբը։ Ես տարվա կաղամբները սախ շատ խոշոր են, ես հազիվ պտամ մի կաղամբ զովքում, շուկայում այս ընչ մեծ։ Դե վերջ անայիտ, կարծում եմ էլ ոչ մտեղ չենք կարը կանգնենք։ Կանից նա հինգանց կես, հա։ 25-ը պակաս, ես շամացից թե դա չէ չորսրով։ Չիշտ։ Բայց ես նոր կարույցա, չէ։ Հա, հետ հաստատ նորը, բայց չի վերը։ Էլսա։ Ընդեղ են կողմը հաստատ 8-րդ զանգվածնա, բայց… Ուզում ես մտնենք մեքենայով մի հատ։ Չէ… Չէ… Եթե միտեղ… Բանկը սավ մեր հավեսը կոտրեց, հավեսը չէ, ժամանակը խլեց։ Կովար ես լավ վարդեր է աչում, սով։ Ես իմը կհարց այդ գնած ապսուս։ Միատ հարցնենք սա ոնց է կոչվում ես այդիալը, թե իդիալը։ Չէ, վարդերը մեկենայից է ինգեղեցիք, ստեղ… Արդեն վերջն է վարդերի։ Կարամում են։ Անայ ջան, ես էլ գրած էր… Ասեբլ։ Ասեդլ։ Դլ։ Այո։ Իդիալը է կարտում։ Հարցրեցինք ինչ է կանում, ասեցին ապակիներ են կարտադրում, հենա անդեղ ապակին վաճարքին դրացա։ Հետո ռամաների արկե և այլը։ Ասեդլն էլ պարզեցինք։ Իսկ են ինչ է այն դատակ պատոներով երևի էլ ինչ մանում որ գիտեի, գիտես։ Ներսեսն է ստեղ էր աշխատում, բայց հիմա մոռացել եմ, Էլայի ամուսինը։ Գնացինք, այդ տղաներին այդ փողոցյանը պետք է հարցնենք այդ… Գիտես ինչ, ներքևը սենց պանոյի նման դրված էր, գույնավոր տարբեր քառակուսիներ… Ապակուց… Ապակուց, այո… Հետաքրա, վիտրաժներ էլ են անում։ Ահը։ Արևը ինչ սիրոն։ Գալշան փողոցը կտրեցինք։ Ես հիշում եմ ես ադուրը, ես շենքն էլ եմ հիշում։ Այստեղ եղել ենք։ Այստեղ մի տեղից էր։ Ուսիկ շոտ էր։ Ինչ է։ Կարալոկ էր, թե մանդարին էր, ոսնց ոնց որ աստիճանները ոսնց թափված լիներ, շատ սիրուն էր։ Ինչ էիր դու ասում։ Ես շիրակացի ցածր դասարանները ստեղ իտերից էր։ Ես մանկապարտեզ էր առաջ, հետո տվեցին իրանց, այո։ Դու հիշում ես որ դերից էր։ Չէ։ Ես կողները հիշում եմ։ Ենքան շինություններ են։ Ա, նոր բաներ շատ են, ես բուտկեքը հատկապվես, լրիվ մարդում։ Հանում են իրերսը, շողություն։ Ես տեղերը ինչ է կարոցում։ Հա, ես շոշոք եմ կարոցում։ Հա, այս այգին հիշում եմ, դուք աշխատողի հետ ես ստեղ զբոսնել,
Այո։ Նա եկեղեցի։ Ա։ Մուսի եկեղեցին։ Դելա արի գնանք այդ մայրամուտը նկարենք ու ավարտենք։ Այդտեղից լավ մայրամուտ է։ Այդ եկեղեցուց հասցնենք։ Արևը արդեն մտնում է։ Պետք է որ։ Պետք է որ։ Շենքերը հեչ չեմ բանում։ Շոտ փնտի շենքեր են, չէ՞, հինգ արգանիները։ Հետաքրիր այս հերույով ընդհանրապես արև չի երևում։ Այն։ Չհասկացան այդ արևը ուրը։ Վեր բերես կոմ մի քիչ։ Որ կոմ։ Դեպես կոմ։ Ես վիշկան է, վիշկայի վերևը արևն է։ Հորը կորը։ Այս այվավ, էքսպոզիցիան ֆիքսվել էր անա այդ։ Սուրվա օրն էլ վերջացավ։ Անքլ այսօր ահագին գործ ունենք։ Դե ուրը, ցերեկը, լույս օրը։ Սենց Սուրբ Հովանես եկեղեցի։ Սա Ամերիկա հայ էր ֆինանսավորում։ Կարծեմ անունն էլ Հովանես, բայց Հովնանյան չէր։ Չէ, անունը Հովնանյանը։ Երկրներից մեկը չէր։ Չէ, չէ։ Այդ դու Սուրբաննայի հետ ես շփոթում։ Չէ, Սուրբաննայինը հիշում եմ ով էր, բայց իրանք երեք եղբայր էին։ Չէ, ցույց տամ սայլա կապված իրանց հետ։ Դե, մի գուցե եթե սխալվում եմ։ Ահա, դրոն են բաշխում։ Ես լավ եմ, մի օր էլ ես կգամ բաց կթողեմ։ Ես էլ նոր բաներ են կառուցում, հա։ Էդ են շենքն այն, որ տեսանք անկյունային ինչ որ կառույցեր։ Հա, ճիշտ է։ Մամ, ես գիտեմ որտեղ են պահկվել։ Ես գնացել եմ եկել։ Հա, լավ, ուրեմն։ Մեր ապագան։ Մեր ժողովրդի եւ մեր պետության։ Տերմս, երեխաների տեսքով մեզ միշտ ովա, Աստվածն է, բնությունն է, ցույց է տալի, որ ապագան ախր պտի լավ է լինի, տեսեք ինչ երեխեք եմ տալի ձեզ։ Բայց լավ այգի է անայդ։ Բայց երեխեք ես ես չէր եկ անգարմ եմ, սստիկ է Աստված երևի կպաշպանի մերս, մեր ժողովրդի։ Ապսոս ժամանակը չի ներում, նելավ գնացինք։ Այս աղբամանը կադրից անենք, այս է ենց այգիը, ըտղատույավ
Այգե գործել ընդեղա։ Ապսոս մի հատ կարենք զրուցեինք հետը։ Ու դեպի տուն։ Ես 5-րդ զանգվածնակ գիտեմ։ Ես այդ այգինը, անհայտ է ասաց, որ ոչ ես կողմը լավ ինչ-որ մեծ բան են սարկում կառույց ձախի վրա։ Երևի թաղամաս էլ ինչ-որ բնակելի։ Ես ամի հատ էլ, հա, ոչմ ես մասը սախ։ Ես այդ բանի տեղն անեմ։ Կարո՞ղ է այդ նորք թաղամաս, որ այն օրը տեսանք։ Ռեկլաման կարո՞ղ է, գիտես։ Սա բանի տեղն է, այն Շապրոն ռեստորան բան, որ բացեցին։ Դրանց տեղն է։ Ստեղական գնացանում ինչ։ Օ՜։ Ես էլ լավ չէր։ Այդ սուրը վախտը չէր։ Ես աստեղ էլ այս մասիվը լավ սկսել են կառուցել, գիտես, զեյթունին կհասնի եսը։ Հիմա ես հանելուքային սվետաֆորը անցնենք ու կընկնենք Գյուրջան։ Ես էլ Քոչարյան փողոց, ինձ թվում է Սուրեն Քոչարյան, գիտես, ասման քողը, իր անունովը, ու դուրս կգանք նոր զովքի կողքը հենց, հեն նոր զովքը, որ միշտ առևտրին գնում, ես էլ են… Այդ շենքերն էլ կողքն է մակա։ Այո, այդ կարուցվող շենքերն են։ Մի մեծ ելի դենց թաղամասկա։ Մեծը։ Մի խոսքով ես որ իմացանք, որ ես մասիվում թապով շինարարություններ են մի քանի հատը սկսել։ Դե գիտես մասիվը, զեյթունը վսյոտըքի կլիման ավելի բարենպաստ է, էլ է, ասենք Բանգլադեշի բանի հետ համեմատած կայարան, երրորդ մաս, չէ, ընդեղ շոգ է, էլ է, ամարը։ Բայց նույնիսկ կենտրոնի հետ է։ Հա, ճիշտ ես։ Մենք միշտ, ես ասում էի, չէ, ամարը ունենանք Մասիվում բնակարանից, ձմեռը կենտրոնում է։ Դե երևանցիները տենց էլ առաջ Նորքում դաչաներ ունեին, էլի։ Այո։ Քաղաքից դուրս ոնց էր։ Ու Գյուրջան փողոց։ Ինձ թվում է կարանք արդեն հրաժեշտ ենք, մնացածը լրիվ մեզելա ծանոթ։ Ու պոլիկլինիկում ինչ լավ վերանորոգ է։ Հա, ես, վայ։ Ես դրսից տես ինչ լավ։ Լրիվ փոխվել է տեսքը։ Տեսքը ուրիշ է լրիվ, այո։ Տենում ես, մեր ամենօրյա տեղերն էլ են փոխվում, չենք հասցնում։ Ու թեքվեցինք Սաֆարյան, ես մարդուն զիջենք, չէ, ասում է գնացեք իրան ներգլխավորել։ Վերջ, Հայր ջան։ Լավ մնաք։ Ստես ձյուն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Այո։ Խաղաղություն և առողջություն։